Եվրոպական համայնքի գագաթնաժողովի շրջանակում Զելենսկուն սպասում եք Հայաստանում, հրավեր ուղարկել եք։ Բոլոր եվրոպական քաղաքական համայնքի բոլոր անդամներին սպասում եմ, այո, ներառյալ Ուկրաինայի նախագահին։ Երկրորդ հարցս, Դուք չավարտեցիք ձեր հարցը։ Խաղաղության Այն չի պաուզա տրվեց, որ չավարտեցիք։ Խաղաղության Դե ավարտեք, նոր կասեք, ավարտել եք, որ ես պատասխանում։ Խաղաղության խորհրդին անդամակցելու համար ֆինանսների նախարարությունն ասել է, որ Հայաստանը որոշակի ֆինանսական պարտավորություններ պետք է ունենա, սակայն գումարի չափ չի նշվում, ինչ գումարի մասին է խոսքը։ Ավարտեցիք ձեր Այո։ հարցը։ Ուրեմն ֆինանսական ոչ մի պարտավորություն չկա, կա կամավորություն, եւ ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է դուրս գա այդ բանի աղքատ ազգականի կարգավիճակից, որ ինքը բոլոր տեղերը գնում է եւ ենթադրենք այդ վիճակում է, որ ծուռը վիզ անկյունում կանգնած է, եւ մենք պետքա մասնակցում ենք, պետքա նաեւ ներդրումը մեր չափով ունենանք։ Ոչ մի պարտավորություն չունի Հայաստանի Հանրապետությունը, ոչ մի պարտավորություն։ Բայց ես կարծում եմ, որ մենք պետքա մասնակցություն ունենանք։ Եվ մենք ունենանք մասնակցություն։ Չէիք ավարտել հարցը։ Շնորհակալություն։ Չէիք ավարտել։ Շնորհակալություն ձեր հարցի համար։ Չէիք ավարտել հարցը։ Չէիք ավարտել հարցը։